Օրագիր Նյուզը հարցում է իրականացնել իմանալու համար, թե ինչպես է հասարակությունը վերաբերվում այն փաստին, որ Ամիրյան փողոցը վերանվանվել է Պապ Թագավորի։ Ներողություն, գիտեք, որ փողոցի անունը վերափոխվել է։ Այո։ Ինչպես եք վերաբերվում դրան։ Ես լավ չեմ վերաբերվում։ Գտնում եմ, որ Ամիրյանը ավելի, ինչ ասեմ, ավելի տարածված, ավելի ընդունված, ավելի հարիր եւ անվան հետ, նոր անվան հետ առանձնապես համամիտ չեմ։ Այդ անունը պետք է փոխվի, վստահ, եթե դա արդեն հաստատվել է, եւ կարծում եմ պիտի այլ անուն ընտրվի, որովհետեւ շատ իրարամերժ եւ հակասական կարծիքներ կան։ Չգիտեմ։ Իսկ գիտեք ով է Պապ Թագավորը։ Այո, գիտեմ։ Եվ ինչ կարծիք ունեք։ Շատ լավ։ Ինչ էր, ինձ դուր չեկավ։ Պապ թագավորը ինչ, որ ինչ, հիմա փոխեցին ինչ։ Էլ չեմ ուզում ոչ մի բան ասել, Ամիրյան սովորել ենք, մեկ ասելու ենք Ամիրյան։ Ու կարելի էր ավելի ուրիշ անուններ ընտրել, կարծում եմ։ Այո։ Պապ թագավորին։ Այո, այո։ Իսկ Ամիրյանին։ Амирян был, по-моему, из 26 комиссаров. Եվ ինչ կարծիք ունեք։ Я рада, считаю правильно. Այո, պետք է все-таки Հայաստանում, Երևան քաղաքում, наша столица, ունենանք свои герои, свои короли были, цари, конечно. Եվ դա մեր молодежը ավելի շատ կիմանա այդ մասին։ Թե գիտեք, որ փողոցի անունը փոխվել է։ Հա, գիտեմ, պիտի փոխվի։ Դե այն մեկն էլ ասին բան է, ինչ որ դավահագին հայերի գլուխ է, եթե տենց է ճիշտ են անում փոխում են։ Հա, բա ոնց։ Ճիշտ են արել։ Ճիշտ են արել, շատ լավ։ Գիտեմ։ Ոնց եք վերաբերվում այդ փաստին։ Ավելի լավ է մնալ Ամիրյան, քան թե Պապ թագավոր։ Ես տենց եմ կարծում, չգիտեմ։ Մարդիկ սովորել են արդեն, բնական է։ Ինչ ասեմ ուրիշ, ոչինչ չունեմ ասելու։ Այս փողոցի Հա, չէ, չգիտեի։ Բայց ինչպես վերաբերվեցիք, այ նոր իմացաք։ Ավելի լավ մեր պատմական անուններից է։ Թող լինի, իհարկե։ Գիտեք ով է Ամիրյանը։ Ամիրյանը, այո։ Արսեն, ինչքան հիշում եմ, հա, Արսեն Ամիրյան, թե Այո, Արսեն Ամիրյան։ Հա։ Գիտեմ։ Հա, Պապ թագավոր։ Իսկ դուք ընդհանրապես գիտեք ով էր Արսեն Ամիրյանը։ 26 կոմիսարներից էր, ինչքան գիտեմ։ Եվ նաև Պապ թագավորի մասին ինչ-որ ինֆորմացիա գիտեք։ Դե բավականին լուրջ գործունեություն ա վարել, բայց որ ասեմ մանրամասնորեն գիտեմ, չէ։ Որպես հայոց արքայի նկատի ունեմ, լուրջ գործունեություն ա վարել։ Դուք նորմալ եք վերաբերվում, որ անունը փոխվել է։ Երևի, ինչ որ առումով երևի նորմալ է։ Իսկ ինչու երևի, ինչու ոչ հստակ այո։ Դե մեր պատմական, երկուսն էլ կարևոր դեմքեր են իմ կարծիքով։ 26 կոմիսարներն էլ ինչ որ բան արել են։ Դե հիմա ինչպես հարմար, նպատակահարմար են գտնում։ Դուք գիտեք, որ այս փողոցը վերանվանվել է Պապ թագավորի անունով։ Գիտեք ով է Պապ թագավորը։ Իհարկե գիտեմ։ Ով է։ Մեր հայոց թագավորներից մեկը։ Իսկ Ամիրյանի մասին ինչ-որ բան գիտեք։ Չէ, Ամիրյանի մասին չգիտեմ, ճիշտն ասած։ Ամիրյանը հեղափոխական քաղաքական գործիչ։ Ահա, նա էլ մեր հայ թագավորն է։ Գերադասելի կլներ, որ Տրդատի անունով էլ կոչվեր, որովհետև քրիստոնեական ամբողջ Հայաստանը իրա միջոցով է քրիստոնյա դառել։ Լավ է, գովելի է։ Գիտեմ, ես մի քանի օր է բանա։ Այո, ինչպես եք վերաբերվում։ Նորմալ, գիտեք, նորմալ։ Դե չի Ամիրյան ու բան, ժողովուրդը գիտի, էլի, պետությունը գիտի։ Ես ուրախ եմ, որ փոխել են։ Հա։ Մանավանդ որ շատ սիրուն են սարքել այս փողոցը։ Չէ, չէ, չէ։ Գիտենք։ Ոնց եք վերաբերվում։ Լավ։ Այո։ Իսկ գիտեք ով է Արսեն Ամիրյանը։ Դե հիմա արդեն չեմ հիշում։ Կներեք։ Հա, գիտեմ։ Ոնց եք Պապ թագավորը։ Մի քիչ տարօրինակ է վերաբերվում, ճիշտն ասած, անսովոր է, սովորելու վրա է երևի։ Իսկ գիտեք ով էր Արսեն Ամիրյանը։ Պապ թագավորը։ Արսեն Ամիրյանը։ Ամիրյանը իհարկե գիտեմ։ Կասեք ով էր։ Դե կոմունիստական ոնց են, деятель, գործիչ։ Հա, եւ մի տեսակ այն չի, ինձ թվում Ամիրյանը ավելի լավ է հնչում։ Չգիտեմ, հնչում է, թե մի գուցե արդեն քանի տարի է գիտենք այդքան, նու ցար պապը մի տեսակ, ես կարդացել եմ իհարկե, բայց Ամիրյանը շատ լավ է, ես դուրս չի գալիս։ Ներողություն, գիտեք, որ փողոցի անունը փոխվել է։ Ոչ։ Այո, Պապ թագավոր, չէ, շատ լավ, շատ լավ բան ա եղել, այդ կոմունիստի անունից վերանումը։ Այսինքն գիտեք ով է Արսեն Ամիրյանը։ Հա, կոմունիստ, բոլշևիկ ա եղել, պիտի վաղուց փոխած լինեին։ Ես նոր եմ իմացել։ Ո՞նց եք վերաբերվում։ Շատ վատ։ Չգիտեմ, բայց սովորել եմ Ամիրյանին։ Իսկ դուք ինչ Նույնն է։ Հա, լսել եմ։ Ո՞նց եք վերաբերվում։ Այո, գիտեմ։ Իրականում մի քիչ բարդ կլինի սովորել, բայց դե արդեն փաստի առաջ են կանգնացրել։ Կարծում եմ, որ խնդրահարույց է, որ որոշումները կայացվում են առանց քննարկումների ու իրոք փաստի առաջ են բնակիչներին կանգնացնում։ Այսինքն դուք դեմ եք։ Չէ, կտրականապես դեմ չեմ, բայց իրականում պետք է հասկանալ, արդյոք նպատակահարմար էր հենց հիմա փոխել փողոցը, արդյոք այդպես պետք է անվանվեր, թե այլ տարբերակներ կային եւ այլն։ Այսինքն այնպես չէ, որ սկզբունքորեն պետք է Ամիրյանը Ամիրյան մնա, բայց կարծում եմ, որ Երևանի ավագանին որոշումների կայացման, մասնակցության ապահովման խնդիրներ ունի եւ քննարկումներ պետք է լինեն, ոչ թե փաստի առաջ մարդկանց կանգնացնեն։ Այո։ Ինչպես եք վերաբերվում։ Շատ վատ։ Դե հասարակությունը տարիներ շարունակ սովոր է Ամիրյան փողոցին։ Իսկ հիմա չգիտեմ։ Պապ, հա։ Հա, Պապ թագավոր։ Հա։ Իսկ գիտեք ով էր Արսեն Ամիրյանը։ Արսեն Ամիրյանը 26 կոմիսարներից էր։ Չէ իմանում։ Պապ թագավորը ոչ։ Շատ լավ է։ Կար արնի։ Այո։ Ո՞նց եք վերաբերվում։ Շատ նորմալ։ Գիտեմ։ Ինչպես եք վերաբերվում այդ Լավ։ փաստին։